Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը շարունակում է սպառնալ վերջնագրեր ներկայացնել եւ վիրավորել Հայաստանն ու հայերին։ Այսօր մենք հայրենի Ղարաբաղի հողի վրա ենք, հայրենի Զանգեզուրի հողի վրա եւ այստեղ ենք լինելու հավերժ։ Նովրուզ Բայրամի տոնի արթիվ դիմել է նա ադրբեջանցի ժողովրդին օկուպացված Թալիշ գյուղից։ Շարունակելով նա ասել է, որ Հայաստանը նոր տիրոջ որոնման մեջ է, ապա սպառնացել է ասելով, որպեսզի Հայաստանը հանգիստ ապրի 29000 քառակուսի կիլոմետր տարածքի վրա կամ ի պայման Նրանք պետք է ընդունեն մեր պայմանները, պաշտոնապես Ղարաբաղը ճանաչեն Ադրբեջանի տարածք, մեր պայմանների հիման վրա կատարեն սահմանազատման աշխատանքները։ Նրա խոսքով իրողությունները կապված պատերազմի հետ պետք է գտնեն եւ կգտնեն իրենց արտացոլումը խաղաղության բանակցություններում։ Հակառակ դեպքում ոչ մի խաղաղության պայմանագիր չի լինի։ Անդրադառնալով Արցախյան խնդրին նա ասել է, որ որոշ հայամետ երկրներ ճանաչում են Լեռնային Ղարաբաղի անկախությունը, որը աշխարհի քարտեզին գոյություն ունի։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ օկուպացիայի ժամանակ այդ բոլոր ուժերի միակ նպատակն օկուպացիան հավերժ դարձնելն էր, չլուծել այդ հակամարտությունը, այլ սառեցնել այն, ասել է նա։ Ադրբեջանն իր ագրեսիվ խոսույթով եւ գործելակերպով Լեռնային Ղարաբաղի հայությանը ցեղասպանության ենթարկելու եւ Հայաստանի նկատմամբ նոր ագրեսիայի նախապատրաստություններ է տեսնում։ Այս մասին հայտարարել է Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը ի պատասխան Ադրբեջանի նախագահի սպառնալից հայտարարություններին։ Ադրբեջանն ամեն ինչ անում է տարածաշրջանում խաղաղությունն անհնար դարձնելու համար։ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում եւ հոկտեմբերի 31-ին Սոչիում Հայաստանի եւ Ադրբեջանի առաջնորդներն ընդունել են հայտարարություններ, համաձայն որոնց Հայաստանն ու Ադրբեջանը ՄԱԿ-ի կանոնադրության եւ 1991 թվականի Ալմաատիի հռչակագրի հիման վրա ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը եւ երկու երկրների միջև սահմանազատման գործընթացը պիտի տեղի ունենա բացառապես այս հենքի վրա։ Չնայած սրան մարտի 18-ին Ադրբեջանի նախագահը կրկին հայտարարել է, թե սահմանազատումը պիտի տեղի ունենա Ադրբեջանի առաջադրած պայմաններով եւ երկար ժամանակ շարունակաբար խոսում է ինչ որ պատմական քարտեզների մասին։ Ադրբեջանը ոչ միայն օկուպացիայի տակ է պահում Հայաստանի Հանրապետության 2021 թվականի մայիսի 12-ին, նոյեմբերի 17-ին, 2022 թվականի սեպտեմբերին Ապորինի բռնազավթված ինքնիշխան տարածքները, այլև մերժել է այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանի խոսույթը եւ Հայաստանի Հանրապետության գործնականում ողջ տարածքը հայտարարում է ադրբեջանական հող, ասվում է արտգործնախարարության հայտարարությունում։ Հայաստանի արտաքին գերատեսչությունը կոչ է անում ցեղասպանությունների կանխարգելման միջազգային մեխանիզմներ գործադրել, միջազգային փաստահավաք առաքելություն գործուղել Լաչինի միջանցք եւ Լեռնային Ղարաբաղ, ինչպես նաեւ Ադրբեջանի ագրեսիվ գործողությունները եւ քաղաքականությունը հասցեական դատապարտել։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ընդունել է Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի Դաշնության խորհրդի նախագահի տեղակալ Յուրի Վորոբյովին, ով հայաստանում է երկու երկրների խորհրդարանների միջև համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովի 36-րդ նիստի շրջանակում։ Հանդիպանը քննարկվել են տարածաշրջանային անվտանգության եւ փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Անդրադառնալով պաշտոնական Բաքվի գործողություններին, Ալեն Սիմոնյանն ասել է, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի գլխին կախված հումանիտար աղետի վտանգը կանխելու նպատակով Լաչինի միջանցքով բնականոն տեղաշարժը վերականգնելու ջանքերի պահանջվածության համատեքստում հատուկ նշեմ, որ մենք գործուն քայլեր եւ հասցեական հայտարարություններ ենք ակնկալում մեր միջազգային գործընկերներից եւ առաջին հերթին Ռուսաստանի Դաշնությունից, որի խաղաղապահ զորակազմը տեղակայվել է Լեռնային Ղարաբաղում, ասել է Ալեն Սիմոնյանը։ Արցախի գյուղնախարարությունը հայտարարություն է տարածել, որով հորդորում է սննդի մեջ չօգտագործել ներմուծված կարտոֆիլի սերմերը։ Ըստ նախարարության, կարտոֆիլի սերմի ամբողջ խմբականակը պահեստային պայմաններում երկար պահպանելու նպատակով ենթարկվել է քիմիական նյութերով հատուկ մշակման, որոնց ներթափանցումը մարդու օրգանիզմ կարող է հանգեցնել լուրջ թունավորումների եւ խանգարումների։ Նախարարությունից զգուշացնում են, որ կարտոֆիլի սերմի ոչ նպատակային օգտագործման բոլոր դեպքերը կքննեն համապատասխան մարմինների կողմից եւ որները կենթարկվեն պատասխանատվության։ Գեղարքունիքի մարզի ազատ գյուղի տարածքում տեղակայված զորամասի ինժիներա Սակրավորային Վաշտի կացարանում բռնկված հրդեհի գործով մեղադրյալ կապիտան Եղիշե Հակոբյանին, որին է մեղսագրվում վառարանը բենզինով վառելու արարքը, 2 ամսով կալանավորվել է։ Այս մասին հայտնել է Հակոբյանի պաշտպան Հովսեփ Սարգսյանը։ Պաստաբանը որոշումը որակել է անօրինական եւ հայտնել, որ իրենք այն բողոքարկելու են։ Եղիշե Հակոբյանին մեղադրանք է առաջադրվել զենքի, ռազմամթերքի կամ վտանգ ներկայացնող նյութերի հետ վարվելու կանոն
ընդհանուրները խախտելու մեջ, որն անզգուշությամբ առաջացրել է երկու կամ ավելի անձանց մահ։ Նա թեև իր հարցակնության ընթացքում վերաբերմունք չի հայտնել իրեն առաջադրված մեղադրանքին, սակայն հաստատել է, որ բենզինը վառարանի մեջ լցրել է, սակայն ոչ թե 5 լիտրանոց տարայով, ինչպես հաղորդում է նախաքննական մարմինը, այլ սուրճի բաժակով։ Կապիտան Հակոբյանը նաև ասել է, որ կացարան այցելել է շատ քիչ եւ այդ օրն էլ այդտեղ է եղել ընկերոջ խնդրանքով։ Նա նաև նշել է, որ փորձել է զինծառայողներին արթնացնել, գոռացել է, սակայն կրակի նախասրահից ննջասենյակ հասնելու 20 րոպեների ընթացքում 15 զինծառայողներն այդպես էլ չեն արձագանքել։ Հիշեցնենք, որ հունվարի 19-ին Գեղարքունիքի մարզի Ազատ գյուղի տարածքում տեղակայված ինժեներասակրավորային վաշտի կացարանում բռնկված հրդեհի հետևանքով զոհվել է 15 ժամկետային զինծառայող, 7 զինծառայող տեղափոխվել է Վարդենիսի հոսպիտալ, նրանցից 4-ը բուժօգնություն ստանալուց հետո դուրս է գրվել, 3-ը ծանր վնասվածքներով տեղափոխվել Երևան, Արևածկաբանության ազգային կենտրոն։ Վաստակավոր արտիստ Լուսինե Կիրակոսյանի առողջական վիճակը վատացել է, նա տեղափոխվել է Էրեբունի բժշկական կենտրոն։ Դերասանուհին նախորդային շտապօգնության մեքենայով է տեղափոխվել Էրեբունի հիվանդանոց։ Համապատասխան հետազոտություններ անցնելուց հետո նրա մոտ ախտորոշվել է երկկողմանի թոքաբոր, նրան տեղափոխել են վերակենդանացման բաժանմունք։ Նրա վիճակը գտնվում է ծայրահեղ ծանր։ Եգիպտոսի արտաքին գործերի նախարար Սամե Շուքրին հայտարարել է, որ իր բանակցությունները թուրք գործընկերոջ Մևլութ Չավուշօղլուի հետ եղել են անկեղծ, խորը և թափանցիկ, քանի որ երկու երկրները ջանում են վերականգնել դիվանագիտական հարաբերությունները լրիվ ծավալով։ Կահիրեում հանդես գալով Չավուշօղլուի հետ համատեղ մամուլի ասուլիսում Շուքրին ասել է, որ իրենք քննարկել են դեսպանների վերականգնման հնարավորությունը։ Հիշեցնենք, որ Թուրքիայի և Եգիպտոսի հարաբերությունները վատացել են 2013 թվականին իշխանությունից նախագահ Մուհամեդ Մուրսիի հեռանալուց հետո, որը մուսուլման եղբայրներ իսլամիստական կազմակերպության անդամ էր։ Մուրսին մահացել է հենց դատավարությունում լրտեսության մասին գործով լսումների ժամանակ։ Թուրքիան այն ժամանակ հայտարարել էր, որ նրան սպանել են։ Եգիպտոսը հետ էր կանչել իր դեսպանին Թուրքիայից, իր հերթին թուրք դեսպանին հայտարարելով «պերսոնա նոն գրատա»։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին պատժամիջոցները սահմանել Սիրիայի նախագահ Բաշար Ասադի դեմ։ Զելենսկիի հրամանագրում նշվում է, որ Ասադի դեմ պատժամիջոցները կգործեն 10 տարի։ Պատժամիջոցներ են սահմանվել նաև Սիրիայի 70-ամյա վարչապետ Հուսեին Արնուսի և արտգործնախարար Ֆեյսալ Ալ-Միգդադի նկատմամբ։ Ընդհանուր առմամբ պատժամիջոցների ցուցակում կա 300 մարդ։